Ռեմ Մարդանյան, Ռեմբո, խորհրդային բանակում պարտադիր զինծառայություն, որից հետո գանձակարծի երիտասարդն ընտրում է պրոֆեսիոնալ զինվորականի մասնագիտությունը, սովորում Նովոսիբիրսկի բարձրագույն ռազմական համազորային ուսումնարանում, ապա Մոսկվայի ռազմաքաղաքական ակադեմիայում. Խորհրդային բանակի փոխգնդապետը, տեսնելով, որ Արցախյան շարժումը վերածվում է լայնամասշտաբ պատերազմի, 1922-ի մայիսին ծառայության է անցնում հայկական բանակում։ Դիպաց պիտի պայքարեր, վաղ թե ուշ, այսօր կամ վաղը, չէ ոտ ուղասուն թիվը պետարամիսը, կլեր 1000 թիվը, 2000 թիվը, կլեր 2050 թիվը, միանք այդ մարդ պիտի վեր կրեն ասեն, չէ, մենք ենենք մարդ, հարգեք մեր արժանապատվությունը մարդկային, մենք ենենք ուզում ես այվի տակ տեղ ունենանք, այսօր ապրենք, միանց ստուգները չենք։ Մասնակցում է դեսանտային զորքերի հատուկ ստորաբաժանման կազմավորմանը, ապա նշանակվում առաջին դեսանտագրոհային բրիգադի հրամանատարի տեղը գալ։ 1922-ի հունիսին կազմակերպում է Լաչին ինքնապաշտպանությունը, թեժ մարտերից հետո դառնալով բանակի սիրված հրամանատարներից մեկը։ Իրանի խառնում։ Խառնեցին դրամա Զանգիլան տվին, խառնեցին Ջաբայան տվին, խառնեցին Ֆիրուն տվին, Կուբատուն տվին, խառնեցին ինչու կա խառնում են իրանք խառնում սկսում։ Մենք գնում ենք պերեգավորնի անցել, չէ՞, որ սյո, հանգստությունը։ Իրանք չեն լսում, ինչու՞ մետ դեպիլ կամյանց մոտ է ինչ-որ ղեկավար, ասմա չէ պիտի իրանք առաջ, ինչը պաշտոն է համարարյա, կոչումի համարար չգիտեմ մետի մարդա, չէ։ Մարդկային ոչ մի զգացմունք չունի մարդ, ուկացիկով, իսկ նեկ աժամանակ նստեի անց հետ կասեի մարդ, հերիքա, կոտորեք։ 1993-ի փետրվարին նշանակվում է լեգենդար 5-րդ բրիգադի առաջին հրամանատար, կազմակերպում Մարտակերտ ինքնապաշտպանությունը։ Եթե ցանկանաք, չէ, 3-4 ժամում ես քանդիք եք վերցնեք լիվ, Ռզանո Գլիմերը, անդեզ մի չէ Բաքու, հանգիս դեշի վրա գնա, հանգիս դեշի վրա, նստի գնա հանգիս, արդյուն Գլիմերնա, իրանք զգում են, որ մենք ուժեղ ենք, դա մայն կատաղում են, օգնության փնտրում, ստեղ, ընդեղ, Թուրքիա, Իրան, տարբերություններում, իբրտյան ջարդում են, բայց ջարդումն է ասել իրանք են։ Միշտ առաջնագծում, միշտ իր զինվորի կողքին, արդեն հայկական բանակի գնդապետ Մարդումյանը երկու անգամ վիրավորվում է, բայց չի վերանայում իր հայացքները։ Նրանք իրանց ժողովրդի տունը ոշխարի տեղ։ Ինչ մեզ իմ խոսքը, չի ասում ոշխարի գալիս են։ Որտե իրոք նրանք ոշխարի։ Գացա միշտ ինքս ոշխարի գալիս են, ոշխարի գալիս են։ Այդ մտերը հիմա։ Դա ոշխարի տեղ։ Նրանք ոշխարի նման են գալիս։ Իրանք մարդ չեն համարում այս մարդկանց, ոչ թե մեղք մի կողմից է։ Վերցնում են ամոնականներին, ամոնականն է մեկ էլ։ Ես դիտի վիդեոներ ինչ ուշ գիտեմ, մրուկավորները, դումե հետ էի բանը շարքերում։ Նագրատ գրուպա է։ Հա, ջերն են կողմ են առաջ, ոչ մի աս պատմության մեջ իր ազգի նկատը մետ կանցիկատ ունչ արել, ինչքան իրանք են արել, ես բան չարա չկա, մենք խչում ենչ մեր եղեքին, մենք մեծ ես գնան կրվենք ես ունի բան չէ, մենք մեր սիրուն դո մնա, իրնած մար 90% թոկոտո են ասմա, 10% մնա, մի 10 տարան թացքում քանակշական Ռեմ Մարդանյանը զոհվում է 2000 թվականին ավտովթարից ծառայողական պարտականությունները կատարելիս։ Դու այն ազգի մեջ, որ կռում է միշտ օակռում, երեխա, կին, արդեն կինի մեջ զենքը ձեռքը, կինը, բայց այդ բիդյեն 70 տարեկան, նա դեմ արդեն խաղ չպա, նա պիտի հաղթի 100%-ով, մի կռում է նկարժանա ոչ թե ինչ-որ բանակ, այլ կռում ազգը։ Չէ, ասենք տարբերություն ասենք մեր բանակի մեջ կա միած, չէ, իրանք են ու բանակն է, ջահել երեխեք է, չէ, բայց մեր համ ջահելներ կան, համ մետեր կան, ամեն ինչ կա, դու ազգը պետի կռվի, ամբողջ ազգը, թե ազգը չի կռում ազգ ողջանումը, ջաջախումը, այն ազգ որ չի կռում, երակելի, իրան պաշպանին, նա պետի ոչացվի։ Գևորգ Կեմինտերյան, Սուրանկյուն։